Ողջույն, սիրելի աշակերտ, քեզ հետ Մարիամն է։ Այս դասին մենք միասին ուսումնասիրելու ենք նախադասության բազմակի անդամները։ Այս դասին մենք կիմանանք, ինչ է բազմակի անդամը։ Կիմանանք նաև, ինչ տեսակի բազմակի անդամներ կարող են լինել, և կնշենք բազմակի անդամներով օրինակներ։ Նախ հասկանանք, ինչ է նշանակում բազմակի անդամ։ Նախադասության մեջ կարող են լինել միևնույն իմաստն արտահայտող, միևնույն դերը, նշանակությունը, գործառույթը ունեցող մեկից ավելի բառեր, որոնք կոչվում են բազմակի անդամներ։ Եկ միասին համեմատենք այս երկու նախադասությունները։ Առաջինը՝ Նարեկը լողում է, և երկրորդը՝ Նարեկը, Հայկը և Աշոտը լողում են։ Մենք նկատում ենք, որ այստեղ ենթակաները առաջին նախադասության մեջ ենթական 1-ն է, իսկ երկրորդ նախադասության մեջ 3-ն են։ Այսինքն մենք գործ ունենք բազմակի ենթակայի հետ։ Ինչ է բազմակի ենթական։ Եթե նախադասության մեջ կան 1-ից ավելի ենթականեր, ապա դրանք բազմակի ենթականեր են կոչվում։ Բազմակի ենթակայի ժամանակ ստորոգյալը դրվում է հոգնակի թվով։ Մենք այս հանգամանքը չպետք է մոռանանք։ Եվս մեկ անգամ կրկնենք, որ եթե նախադասության մեջ կա բազմակի ենթակա, ապա ստորոգյալը պետք է թվով համաձայնի ենթակայի հետ, դրվի հոգնակի թվով։ Բազմակի ենթակայից զատ մենք կարող ենք նաև նախադասության մեջ ունենալ բազմակի ստորոգյալ։ Օրինակ, Շուշանը երգում է, ծիծաղում, անհոգ պարում և զվարճացնում բարեկամներին։ Երգում է, ծիծաղում, պարում և զվարճացնում։ Այստեղ մենք ունենք բազմակի ստորոգյալ։ Միայն ենթակայի և ստորոգյալի բազմակի լինելով նախադասությունը չի սահմանափակվում։ Նախադասության մեջ նաև այլ անդամներ կարող են լինել բազմակի։ Օրինակ, Նարեկը լավ լողում է ջրավազանում, լճում և գետում։ Այստեղ ընդգծված բառերը տեղի իմաստ են արտահայտում։ Կամ Նարեն դեղին, կարմիր, երկնագույն ծաղիկների մի փունջ կազմեց։ Ընդգծված բառերը ցույց են տալիս, թե ինչպիսին են ծաղիկները։ Սիրելի աշակերտ, բազմակի անդամների դասի համար այսքանն էր, կհանդիպենք հաջորդ դասին։